Հանրապետական դաշնակցություն գործակցությունը շարունակվում է համագործակցության համաձայնագրից 1 տարի 3 ամիս հետո ՀՀԿ-ն ու Հոյդան կոալիցիոն հուշագիր են ստորագրում վերահաստատում միասին աշխատելու վճռականությունը։ ՀՀԿ փոխնախագահը նկատում է, Հայաստանում առաջին անգամ է, երբ նախընտրական համագործակցությունը վերաճում է հետընտրական հուշագրին։ Եթե համեմատում ենք նախորդն ու ներկան, ապա եզակի երևույթ Հայաստանի քաղաքական կյանքում, երբ նախընտրական կոալիցիան վերարտադրվում է ընտրություններից հետո։ Սա նույնպես քաղաքական մշակույթի տեսակետից հետաքրքիր ներփություն է, որտեղ նախորդ բոլոր կոալիցիաների պարագայում ընտրություններից հետո միշտ եղել են փոփոխություններ։ Նոր հուշագիրը նախատեսում է ընդհանուր պատասխանատվություն։ Կոալիցիայի շրջանակում տարաձայնություններ կարող են լինել, որոնք կարտահայտվեն հատուկ կարծիքով, բայց կոալիցիոն որոշումները պարտադիր են իշխանական բոլոր օղակների համար։ Մենք ունենք բազմաթիվ արժեհամակարգային ընդհանրություններ մեր կոալիցիոն գործընկերների հետ հայաղափոխական դաշնակցությունից։ Հստված առաջ կարծում եմ մենք փորձառություն ունենք, մենք ունենք արժեքային շատ մեծ ընդհանրություններ եւ աշխատանքի, լավ աշխատանքի համար աշխատանքի պարագայում կկարողանանք մեր երկրում նոր ուրակ ստեղծել։ Հայաստանի ու Արցախի անվտանգություն, տնտեսության զարգացում, կոռուպցիայի դեմ պայքար, ազգ-բանակ հայեցակարգի իրականացում, սրանք են գործակցության հիմնական ուղղությունները։ Աղվան Վարդանյանը լավատես է, մինչև հիմա հաջող գործակցել են։ Կարծում եմ, որ աչք ունեցողները կտեսնեին նաև վերջին մեր համագործակցության համաձայնագրի 1 տարվա ընթացքում կատարված աշխատանքը համատեղ։ 1 տարվա ընթացքում գուցե երկրում ոչ բոլոր խնդիրներն են լուծվել, բայց նորերը հաստատ չեն առաջացել, նկատում է Արմեն Աշոտյանը։ Հուշագրում գործակցության հստակ ժամկետ է նշված, մինչև 6-րդ գումարման խորհրդարանի ավարտը 2022 թվականը։ Նոր համաձայնագիրը լիարժեք կոալիցիոն համաձայնագիրային տեսակետից, որ ամրագրում է գործունեության ժամկետ, որ ամբողջությամբ համընկնում է ազգային ժողովի նախագծի լիազորությունների հետ։ Նախորդ փաստաթղթից բազմաթիվ դրույթներ նորում չկան, բայց դա չի նշանակում, որ դրանք մոռացվում կամ անտեսվում են։ Նոր փաստաթուղթը հնի շարունակությունն է։ Այս փաստաթուղթը եւ վերահաստատում է նախորդը եւ նաեւ պատասխանատվությունը շարունակվում է այնտեղ արձանագրված դրույթների կատարման վերաբերյալ։ Փաստորեն ինչ որ առումով դառնում է երկու իրար լրացնող, իրար շարունակող փաստաթղթեր։ Ուսակցություններին տրվող պորտֆելների մասին հուշագրում բառ անգամ չկա, միայն ամրագրված է, որ վարչապետին հանրապետականն է առաջադրում, պաշտոնների հարցն ավելի ուշ խորհրդակցություններից հետո։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։